Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության ու հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունների աշխատակիցների կոմից իրականացված համատեղ հսկողական միջոցառումների ընթացքում պարզվել է, որ Հայաստանում ծխախոտային արտադրտեսակների արտադրությամբ զբաղվող ընկերությունը Հայաստանի Հանրապետությունից ԵԱՏՄ անդամ չհանդիսացող երկիր, Վրաստան, հայտարարագրել է արտահանում ակցիային ընդհանցակարգով առանց ակցիզային դրոշմանիշի ծխախոտային արտադրանք։ Հայտարարագրված ծխախոտի քաշը կազմել է շուրջ 13 տոննա։ Որոշ ժամանակ անց ընկերությունը արտահանման նպատակով ներկայացված ակցիային հայտարարագիրը չեղարկելու համար դիմել է ՊԵԿ։ Բաց թողնումը չեղարկված կարգավիճակ ստանալուց հետո ընկերությունը ապրանքները ակցիային հսկողության գոտուց դուրս է բերել և ապրանքը չի տեղափոխել ընկերության արտադրամաս։ Փոխարենը տեղափոխել է այլ մասնավոր տարածք։ Առանց ակցիզային դրոշմանիշների ծխախոտային արտադրանքն անօրինական ճանապարհով հետագա իրացումը կազմակերպելու համար։ Բեռնատարի ամբողջ շարժը գտնվել է ՊԵԿ ներքին անվտանգության վարչության և հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների հսկողության ներքո։ Արդյունքում կատարվել է պետությանը պատճառված վնասի նախնական հաշվարկ և փաստաթղթերն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվում է նախաքննություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակականության հետ կապերի բաժին։